շատ տարբեր։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը ունի մի պաշտպանվածության մակարդակ, մի շերտ, որը ստեղծվում է զուտ սփյուռքի շնորհիվ, դա անկասկած է։ Եվ այդ սփյուռքի ամենամեծ եւ ամենակայացած քաղաքական այս լոբիստական կարելի ասել կազմակերպությունը Հայդատն է, դա անկասկած է։ Զարը, քանի տարեկանից կարող են երիտասարդությունը կամ պատանեկությունը մաս կազմել այդ կազմակերպության ստորաբաժանումներին կամ կազմակերպությանը։ Գիտեք, փաստորեն բոլոր տարիքի մարդկանց համար էլ, երիտասարդների համար էլ ինչ որ դեր կա Հայդատում։ Գիտեք, լինի դա, ասենք, գնալ թուրքական հյուպատոսյանի առաջ ցույց անել, թե լինի դա, ասենք, ակտիվորեն մասնակցել դպրոցական հայ ուսանողական մարմինի աշխատանքներին, դրանք էլ օրինակ Հայդատի ինչ որ ձևով մասնակցության ձևեր են, այսինքն անպայման չի որ դա արվի հենց Հայդատի կազմակերպության հովանու ներքո, աշխատանքը որ տարվում է ինքը արդեն Հայդատի գաղափարախոսությանն է օգնում եւ ծառայում, հետեւաբար ինչ ասեմ, պրակտիկորեն երևի բոլոր տարիքների, ասենք գիտակից մարդկանց, ասենք առնվազն junior high school-ից բարձր տարիքի մեր երիտասարդները կարող են ինչ որ ձևով մասնակցություն բերել։ Կան իհարկե երիտասարդական կազմակերպություններ, որոնք կապված են, ասենք, հասարակական կազմակերպությունների հետ, կուսակցությունների հետ, որոնք եւս նման հնարավորություն են ստեղծում, եւ շատ հաճախ այն մարդիկ, որոնք հետագայում դառնում են Հայդատ կազմակերպության մասնակիցներ, նաեւ անցած են լինում այդ երիտասարդական կազմակերպությունների շարքերը։ Այսինքն ճիշտ հասկացա, եթե մեր հայրենակիցները մաս են կազմում այս կամ այն հասարակական կամ քաղաքական միություններին, ընտանիքներին, կարող են նաև մաս կազմել Հայդատի աշխատանքներին։ Անպայման, անպայման, որևէ այդ հարցում խտրականություն չի դրվում եւ չի կարող դրվել, եւ ես հակառակն էլ կասեմ, այն անձինք, որոնք մաս են կազմում կազմակերպություններին, նույնիսկ ուսակցություններին, կարող են Հայդատին մասնակից դառնալ, եւ իհարկե բոլոր այն մարդիկ, որոնք մաս չեն կազմում այդ կազմակերպություններին, եւս կարող են Հայդատի մասնակից լինել։ Զարա, ինչքան ծանոթացա տեղական մասշտաբով քաղաքական գործիչներին, հայ կամ նահանգային մասշտաբով, յուրաքանչյուրն էլ կարծես թե անցել են այդ ընտանիքով, այդ հաստատությամբ, այդ ինստիտուտով, որն է գաղտիկը։ Այսինքն դասարաններ կան ձևավորված, կան համապատասխան դասախոսություններ, թե ինչպես կարելի է այս կետից հասնել միջև կառավարական այն կետը։ Ոչ, չկան, դա պարզապես քաղաքական փորձի արդյունք է, նաև քաղաքական կազմակերպվածության արդյունք է, ինչպես նաև, ասենք, Հայդատի դեպքում խոսքը գնում է նրա մասին, որ պարզապես մենք նորից լինելով ամենա կայացած եւ կազմակերպած եւ ամենախոշոր, այսինքն մենք ամենաբազմամարդ կազմակերպությունն ենք եւ տեղական մակարդակով եւ Միացյալ Նահանգների մակարդակով, որ այս ասպարեզում ենք, այսինքն քաղաքական ասպարեզում ենք աշխատանքներ տանում։ Շատ բարի Զարես, սիրելի հեռուստատողներ, անցնենք գովազդային կարճ դադարի, որից հետո կշարունակենք Զարես Սինյանյանի հետ զրույցը եւ ավելի կբացահայտենք, թե հատկապես ինչպիսի աշխատանքներ են կատարվում մոտակա օրերս։ Սույն թվականի հունիսի 13-ին Պրեսբիթերյան եկեղեցում, որը գտնվում է 125 South Louis Avenue, Glendale, California, տեղի ունենա հայ օգնության միության Սիփան մասնաճյուղի տոնակատարություն։ Հովանավորությամբ Հոմի Արեմության Ամերիկայի շրջանային վարչության, կազմակերպությամբ Հոմի Սիփան մասնաճյուղի։ Գլխավոր բանախոս Հոմի կենտրոնական վարչության վարիչ տնօրեն պարոն Ժիրայ Փյոչեքյան։ Գեղարվեստական ճոխ հայտագիր։ Տնտեսական այս ծանր իրավիճակում հազարավոր հայ ընտանիքներ չունեն ատամնաբուժական ապահովագրություն։ Starlight Dental Group-ը առաջարկում է ձեզ ապահովագրություն ձեր ողջ ընտանիքի համար։ Վճարելով տարեկան միայն $129, դուք կստանաք տարեկան 2 անգամ ատամների ստուգում, նկարում եւ ատամների մաքրում եւ այլ զեղչեր։ Ձեր բոլոր ատամնաբուժական խնդիրները վստահեցեք մեր USC համարսարան ավարտած բժիշկներին։ Զանգահարեք եւ հարցրեք ինձ՝ Թագուհի Օհանյանին։
Ոչ ոք ապավագրված չէ որևիցե իրավաբանական խնդրումներից, անգամ թվում է, որ վիճակը անելանելի է։ Եվ հենց այդ պահին օգնության է գալիս Եզնիկ Ղազանչյանը։ DUI, tickets, traffic violation, bankruptcy, loan modification, credit card disputes, immigration, civil litigations, personal injury. Դժվար պահին միշտ ձեր կողքին։ Եսի մանուշ Հայաստանի, արևահամ, մարն եմ սիրում, պարտեզում բարդ է բացված, սպասեմ սողակին։ Ղարաբաղցին, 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 Թուրքիայում հայոց արյուններ խոսում, բայց ոչ մի ազգ Գլենդելի օրակարգ, գլենդելի հայության քաղաքացիական պարբերաթերթը արդեն հրապարակում է։ Գլենդելի օրակարգը կարող եք ձրիաբար ստանալ հայկական բոլոր խանութներից և հիմնարկներից։ Հարգելիներս, ով որ նոր միացավում ես, ասեմ, որ այսօրվա Փարոս հեռուստացրագրի հյուրն է Գլենդել քաղաքի Հայդատի անդամ Զարեսինյանյանը, և այսօր մեր զրույցն է, մեր այսօրվա նյութն է Հայդատի աշխատանքները, կատարված աշխատանքները։ Զարե, որտեղ է ձեր գրասենյակը գտնվում, խնդրում եմ տեղյակ պահել մեր հանրությանը։ Մեր գրասենյակը գտնվում է ուրեմն Գլենդել քաղաքում, Saint Mary եկեղեցի, սենտրալի վրա եկեղեցի կողքի շենքում, այսինքն նորակառույց, նորակառույց, այո, այդ պայծառգույներով երիտասարդական կենտրոնն է գտնվում։ Ինչպիսի գործնություն է ծավալում թանապես կենտրոնը, Հայդատը ինչպիսի գործնություններ է ծավալում այնտեղ, ինչ առաջիկա ծրագրեր ունեք։ Ուրեմն առաջիկայում շատ հետաքրքիր մի միջոցառում ունենք, ծրագիր ունենք, որը առաջին անգամ ենք փորձում։ Պարզապես գիտեք, այս տնտեսական դժվարությունների բերման բերումով բավականին մեծ թվով մեր հայրենակիցներից խնդիրներ ունեն, ասենք իրավաբանական, կապված իրենց տների հետ եւ այլն, եւ մենք որոշեցինք, որ փորձենք համագործակցել հայ իրավաբանների միության հետ եւ նաեւ կամավոր սկզբունքով գործող ամերիկյան իրավաբանական կազմակերպությունները, որոնք օգնում են հիմնականում, ասենք ավելի ցածր աշխատավարձ ունեցող ընտանիքներին իրավաբանական խնդիրներով, եւ մի իրավաբանական երեկո կազմակերպենք, որ հնարավորություն կտա մեր հայրենակիցներին գալ, հանդիպել իրավաբանները եւ ձերի կոնսուլտացիա ստանալ։